Շատ են հարցնում, հարգելի բարեկամներ, շատ են հետաքրքրվում, թե ինչու ինձ չեն ձերբակալում, չեն կալանավորում։ Ուրեմն այս հարցով անհանգստացող բարի մարդկանց ես ուզում եմ խորհուրդ տալ այս վիդեոն նայելուց հետո գնան դատախազության դեմը, պիկետ անեն, պահանջելով իմ կալանավորումը։ Կարծում եմ, եթե դա տեղի ունենա, իրենց այդպես դաստիարակողների թոշակը մի քիչ կավելանա։ Քիչ չեն նաև մարդիկ, ովքեր ասում են, դե այսպես միայն խոսելով ուր կարելի է հասնել, բոլորը խոսում են, ես ասել եմ ու ասում եմ, Հայաստանի Հանրապետությունում խոսք համարյա չկա, Հայաստանի Հանրապետությունում կա սուտ, կա զրպարտություն, կա կեղծիք և տոտալ լռություն։ Խոսք համարյա չկա։ Իսկ եթե իրենք այդ մարդիկ ազգի պետության ճակատագրով հետաքրքրվող, ցավող մարդիկ համաձայն չեն և ինչ որ գործողություններ, ինչ որ բան են այլ պահանջում, ձեր ձեռը ով է բռնել, հարգելի բարեկամներ։ Ով է ձեր ձեռը բռնել։ Ես հիշում եմ մի պետական գործչի հայր կար, մի քանի տարի առաջ ընդամենը, զանգում էր խմբագրին, ասում էր, դե Արթուրը ճիշտ է խոսում, լավ է խոսում, բայց կիսատ է խոսում։ Եվ երբ ես իմացա սա, ասի, դե ես կիսատ եմ խոսում, թող կեսդ էլ տղեն լրացնի։ Ճիշտ եմ խոսում, լավ եմ խոսում, բայց կիսատ եմ խոսում, կեսը թող տղեն լրացնի։ Եվ տղեն լրացրեց։ Անցավ մի քանի տարի, այդ անձնավորության զավակը գնաց մտավ ուղիղ Նիկոլի տակը։ Ուղիղ Նիկոլի տակը, բայց ինձ ասում են, դե կիսատ ես խոսում էլի։ Ամբողջությամբ չես ասում։ Սա հայկական լիցեմերությունը երևի սահմաններ չի ճանաչում, կանչել լրագրողներ առանց սահմանների, լիցեմերություն առանց սահմանների։ Այս վիդեոն նայելուց հետո իմ չկալանավորմամբ անհանգստացող մարդիկ գնացեք պահանջեք։ Հիմա անցնեմ բուն խոսքիս։ Մի բան էլ, այս լիցեմերության վերաբերյալ մի քանի անգամ ասել եմ, հատկապես զարմացնող է Սփյուռքում ապրող մարդկանց պահվածքը։ Սփյուռքից թուրք ատել են սովորեցնում։ Սփյուռքից թուրք սպանել են սովորեցնում սվոլոչները։ Ուրեմն Գերմանիայում ապրող մարդը անհանգստանում է, որ ես ասել եմ Ստամբուլ և ոչ թե Կոնստանդնուպոլիս։ Եվ ինքը զայրացել է։ Եվ ինքը ասում է, որ յուրաքանչյուր հայի սուրբ պարտականությունն է ատել մինչև վերջ թուրքին և թուրք սպանել։ Ապրում է Գերմանիայում, ով է ձեռդ բռնել։ Ամորալ ստահակ, ով է ձեռդ բռնել։ Ընդամենը Նիկողայոս Ադոնց եմ ցիտել, ով իր նախադասության մեջ ասել է Ստամբուլ և ոչ թե Կոնստանդնուպոլիս։ Իմիջիայլոց նաև հիմա Հայաստանում հետաքրքիր պահ կա, հետաքրքիր մոմենտ կա, երբ Ղարաբաղ են ասում, Ղարաբաղ ասելը դարձել է բան ինչ որ մի բացասական երևույթ է Ղարաբաղ ասելը և ոչ թե Արցախ ասելը։ Այդ կոմիտեն Ղարաբաղ կոմիտե չէր կոչվում, հա։ Այդ որ մարդկանց երեխաներին զորակոչում էին, տանում էին, ասում էին՝ ուր է ընկել երեխեն, չէին ասում Ղարաբաղ են տարել։ Այդ ինչ որ մի դա սարսափելի բան էր, հա, հանցագործություն է, որ հիմա միանշանակ Արցախ և ոչ մի դեպքում Ղարաբաղ։ Լեռնային Ղարաբաղ և Արցախ այս եզրերը սահմանադրությամբ հավասարազոր են։ Նա մի խոսքով, հարգելի բարեկամներ, հիմա բուն խոսքից։ Ուրեմն Հայաստանի այս վերջին տարիների, Հայաստանի, Ղարաբաղի պատմության վերջին տարիների ամենաանհասկանալի դրվագներից մեկը, մութ դրվագներից մեկը Շուշիի անկումն է։ Ով է եղել պատասխանատուն ուղիղ ի պաշտոնե։ Ուղիղ ի պաշտոնե։ Օնիկ Գասպարյան, Արցախի պաշտպանական բանակի հրամանատար, ստեղի գենշտաբի պետը, Արցախի պաշտպանական բանակի հրամանատարը եւ նաեւ մի անձնավորություն, որի մասին համարյա Հայաստանի Հանրապետությունում չի խոսվում՝ Սերգեյ Առստամյան։ Այս անձնավորությունը տեղում նշանակված է եղել պաշտպանական մարտերի, Շուշիի պաշտպանության պատասխանատու։ Բայց ինչով է զբաղված եղել Սերգեյ Առստամյանը, հարգելի բարեկամներ, այդ ծանր օրերին, նույն Հայաստանի Հանրապետությունից Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենին Արգիշտի Քյարամյանին ուղարկում են Շուշի, որը հետագայում Նիկոլ Փաշինյանի կողմից օֆիցիալ ճանաչվեց Շուշա։ Արգիշտի Քյարամյանն ուղարկվում է Ղարաբաղ, որպեսզի Կենտրոնական բանկը Հայաստանի ունեցել է մի քանի բունկերներ, որոնցից մեկը եղել է, գտնվել է Շուշի քաղաքում։ Եւ այս անձնավորությունը, Ազգային անվտանգության ծառայության գեներալը, կուսակրոն քահանայի զավակը, Նիկոլը պայքարում է կանոնային հարաբերությունների համար եկեղեցու, կուսակրոն քահանայի զավակին նշանակել է Ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Հիմա այդ անձնավորությունը, որը այդ ժամանակահատվածում արդեն նախկին տնօրեն էր, իմիջիայլոց սա ոչ միայն կուսակրոն քահանայի տղա է, ով դարձել է Ազգային անվտանգության ծառայության տնօրեն, այդ նաև այդ կուսակրոն քահանան մի այնպիսի զավակ է դաստիարակել, ով քաղմասներում մարդկանց էր խոշտանգում, բայց սա իմիջիայլոց։ Հիմա Արգիշտի Քյարամյանը գնում է Ղարաբաղ, որպեսզի Սերգեյ Առստամյանի հետ, ով մարտերի պաշտպանության պատասխանատուն է, կազմակերպի Կենտրոնական բանկի բունկերից մեծածավալ փողերի տեղափոխումը Հայաստանի Հանրապետությունում։ Դա կազմակերպել է Սերգեյ Առստամյանի միջոցով տեղում։ Եւ այս ամենի մասին, Սերգեյ Առստամյանի դերակատարության մասին Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում, պարլամենտում, հանրային հեռուստաընկերությունում, ընդդիմադիր լրատվականներում համարյա ոչինչ չի խոսվում։ Երբ նրանք այդ ամենը կազմակերպում էին, Շուշին եղել է արդեն համարյա ընկած։ Բայց մինչև նոյեմբերի 8-ը երեկոյան Փաշինյան Նիկոլը ստատուսներ էր գրում, որ Շուշիի համար մարտերը շարունակվում են։ Հիշեք նրա անունը, հարգելի բարեկամներ, Սերգեյ Առստամյան։ Հիմա ինչ է տեղի ունեցել այդ ամենից հետո։ Որտեղ է Սերգեյ Առստամյանը։ Դուք կզարմանաք, բայց Սերգեյ Առստամյանին նշանակել են պաշտոնի Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի որպես նախագահի խորհրդական։ Արցախում զինկոմ աշխատածը դարձել է քննչական կոմիտեի նախագահի խորհրդական։ Ո՞ւմ բլատով։ Ինչի համար է նա այդ պաշտոնին նշանակել։ Ինչ զասլուգա ունի, ինչ կրթություն ունի, ինչ փորձ ունի, որ նշանակվել է այդ պաշտոնին եւ ստանում է ամսական մոտավորապես 2 միլիոն, 1 միլիոն 800 հազար դրամ, եթե չեմ սխալվում, աշխատավարձ։ Ահա այսպես, հարգելի բարեկամներ, ներողություն եմ խնդրում այս բառի համար, այս բառի համար, խուրդել են Արցախը, հետագայում լուծարել են Արցախը, եւ այն մարդիկ, ովքեր կոնկրետ պատասխանատու են եղել այդ ամենի համար տեղերում, Փաշինյան Նիկոլն ասում է՝ փախան, էս արեցին, էն արեցին, Երևանում վայելում են իրենց թալանած միլիոնները եւ նշանակվել են բարձր պաշտոնների։ Կանչեք Սերգեյ Առստամյանին եւ հարցրեք։ Կանչեք Նիկոլ Փաշինյանին, հարցրեք ում բլատով եւ ինչի համար է նշանակվել այդ անձնավորությունը քննչական կոմիտեի նախագահի խորհրդական ու ստանում 1.8 միլիոն դրամ աշխատավարձ։ Այսօր այսքանը, հարգելի բարեկամներ, ել եմ ասում, թող այն մարդիկ, ովքեր հետաքրքրված են իմ ձերբակալված լինել չլինելով, անպայման պիկետներ անել դատախազության դիմաց։ Ես ձեր տիրոջ մերը։